Բարձր գրականություն Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Բարձր գրականություն նախագծի շրջանակում գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը եւ բանաստեղծ Մարիամ Կարապետյանը զրուցում են վերջինիս վերաբերություններ ժողովածուի մասին։ Այն երիտասարդ բանաստեղծուհու երկրորդ գիրքն է, որտեղ փորձ է արվում խիտ տարածության մեջ արտահայտել մեծ հույզեր եւ ընդարձակել բանաստեղծական պատկերի սահմանները։ Ժամանակակից գրական ընթացքի մեջ մի հետաքրքիր պարադոքս կա, երբ որ դատենք օրինակ սոցիալական ցանցերի, նաև էլեկտրոնային կայքերի, նյութերի հաճախականությամբ, կտեսնենք, որ բանաստեղծությունը իբր շատ մեծ դերակատարություն ունի, որտեղ ամենից հաճախն է երևում, Facebook-ում ամենից շատն է մեջբերվում, մարդիկ իրենց զգացմունքները, խոհերը արտացոլում են հիմնականում այդ տեսակ մեջբերումների միջոցով եւ այլն եւ այլն։ Բայց երբ որ խնդիրը դիտարկում ենք մեկ այլ կողմից, տեսնում ենք, որ եւ գրախանութներում վաճառքի տեսանկյունից, եւ գրաբարաններում պահանջարկի տեսանկյունից և քննադատության մեջ վերլուծումի տեսանկյունից այսօր բանաստեղծության մասին քիչ է խոսվում։ Եվ ինձ կոնկրետ, լինելով նաև գրաքննադատ, երբեմն այլ ելք չի մնում, քան ահա նոր լույս տեսած բանաստեղծական ժողովածուների մասին խոսել հենց հեղինակների հետ, որպեսզի հասկանանք ինչ է ուզում։ Սա ինչու ասեցի, ինչ է ուզումը, որտեղ շատ հաճախ ունենում ենք նաև բանաստեղծական գրքեր, որոնք պետք է հեղինակ անպայման մեկնաբանի, որպեսզի քննադատը հետագայում ունենա ինչ որ կախվելու տեղեր։ Հիմա ես կուզեի, որ քո նոր լույս տեսած վերաբերություններ գրքի մասին զրույցը այդտեղից սկսենք։ Ինչ ես ուզում այս գրքով։ Հետաքրքիր հարց տվեցիր։ Երբ որ խոսում էիր Facebook-յան ընթացքների մասին եւ ներկայացվածության մասին, այդ պահին մի բան մտածեցի, դա ասեմ, հետո շարունակեմ։ Ուղղակի Facebook-ը լավ խապկանքի տարածություն է, որովհետեւ հա, Facebook-ում մենք ինքներս մեզ ենք տեսնում ըստեյության, մեր ընկերներին ենք տեսնում, մեր հանրույթն ենք տեսնում, սա մեր վիրտուալ հանրույթն է, հետեւաբար այստեղ մեզ նման, մեզ համապատասխան մարդիկ են, դրա համար սա ամենևին իհարկե ողջ հասարակության պատկերը չէ, եւ այո, պոեզիան այսօր շատ ավելի փոքր մասշտաբի սպառման առ կայ քան թե մենք սովոր էինք մի ժամանակ պատկերացնել, այո, եւ ես չեմ գրել այն հավակնությամբ, որ իսկապես սա լայն լսարանի համար է, չեմ էլ մտածել, որ այդպես կլինի, դա իրոք ինքնախապեություն կլինի։ Վերաբերություններ ժողովածուիս նպատակ կարելի այդպես ասել, չգիտեմ, բայց առանցքային խնդիր գուցե ասեմ, եղել է այն, որ առավել ամուր շահ կապվի տեսածս, որտեվ այդտեղ նշել եմ պաստառներ խաղաղ օրերի համար ժողովի հետ նույնիսկ կարելի է կարդալ եւ դրանից էլ ինչ որ բան մեկնաբանել, որ պաստառներ խաղաղ օրերի համար գրքի հետո դու փորձել ես սկսել այնտեղից, որտեղ գեղագիտական ճգնաժամ հարցեր առաջացել, հա, ցանկացել ես ավելի ամուր կապել քո տեսածը, ինչպես ասում են, ինչ ճգնաժամի մասն է խոսքը, երևի մի քիչ հեռվից սկսեմ, այն քիչ մեր ժամանակակից բանաստեղծներից, որոնց առաջին քայլերից գիտեմ, եւ այն համասահմանական մրցույթներից եւ տարբեր մրցույթներից եւ քո վաղ քայլերից եւ անգամ քո վեբն եմ կարդացել, գուցե դրա մասին մոռացել ես դու։ Տեսնում ենք հստակ փոփոխություններ, հստակ տարբերություն, երկար Բարակ Պարսևակյան այսպես ազդեցությամբ տողերից մինչև այսքան խիտ տարածությամբ տեքստեր, որ հիմա վերաբերություններում տեսնում ենք։ Արդյոք քո ըմպորտքում ջահելական այսպես դրսևորումներն էին ճգնաժամ, որ դու հիմա փորձում ես հաղթահարել։ Օ՜, հետաքրքիր հարց տվեցիր։ Պաստառներ խաղաղ օրերի համար ժողովածույում այսպեսի տող ունեի եւ խաղաղություն աճեց զվարթությունից։ Հիմա այդ զվարթությունը պատանեկան այո պորտկումներն էին, որոնք հետո պաստառներ խաղաղ օրերի համար ժողովածույում երևի թե փոխվեցին ավելի խաղաղ ընթացքների եւ մտածելու ավելի կառուցիկ տարածությունների, այսպես ասեմ, բայց հետո երբ որ արդեն գրում էի մասնավորապես այդ գրքի վերջին շարքը, իհարկե ոչպես մի անգամ չեմ նստել գրել, երբ որ առանձնացնում էի, այսպես ասեմ, վերջին շրջանի բանաստեղծությունները, որոնք ամփոփվեցին տունը շարքում, պաստառներ խաղաղ օրերի համար ժողովածուի, զգացի, որ այստեղ արդեն որոշակի խզում կար նախորդ շարքերի հետ, ինչ խզում, այո, ասելիքը սեղմելու, առավել հավաք եւ սեղմ միջոցներով տեսնելու եւ պատկերելու աշխարհը։ Իհարկե սա ես արդեն իմ անդրադարձող հայացքով եմ ասում, գրելիս դա պարզապես ինտուիտիվ պոետական ինտուիցիա այդ ձևով է ներկա, ես հիմա իմաստավորելով եմ դա ասում, բայց մի հետաքրքիր բան է ասում պոստմոդեռնիզմի քննադատ, ասում է ձևերով համակվածությունը լիակատար քննադատական դիրք չէ աշխարհի նկատմամբ, որովհետև երբ որ անթադ ձևեր դրանք շարունակ հաջորդում են իրար, իրականությունը փախչում է ձեռքի տակից, եւ գուցե էլի բադյոյի միտքն է, որ իրական զանցարական ցանկությունը հավերժի ցանկությունն է։ Այսպես ես նկատեցի, որ ինձ մոտ էլ կամաց-կամաց այդպեսի անցում է տեղի ունենում, առավել թվարկող, արձանագրող պոեզիայից դեպի առավել կապող պոեզիա։ Այստեղ հետաքրքիր է, ինչպես է գրվում պոեզիան։ Այս մասին եթե խոսենք, հա, կմոտենանք երևի թե այդ հարցի պատասխանին։ Նախ գալիս են տողեր, հետո այդ տողերը մեկ էլ տեսար իրար միանում են, ասենք մի 3-4 տարի հետո։
Ինչու, որովհետև սրանց մեջ արդեն կապը շատ ուժգին է լինում։ Ես մեկ-մեկ մտածում եմ, որ եթե մտքից դնեմ, կնստեմ մի 10 հատ բանաստեղծություն միանգամից կկարողանայի գրել, եթե գրեի արձանագրային պոեզիայի տիպի պոեզիա։ Տեսա, ով նկատեցի, ինչ լավ էր, ինչ սիրուն էր գրեցի։ Բայց այս գրքում արդեն խնդիրը եղել է մի քիչ այլ, ինքս իմ նկատմամբ չափանիշները եւ հասունացման մակարդակներ փոխվել։ Զգացի, որ այստեղ ոչ, տարբեր կապող հանգամանքներ պիտի լինեն, որոնք թույլ կտան տողերը կապել իրար։ Դա կարող է լինել օրինակ պատկերների համաձևություն, օրինակ վիզուալ առումով զուտ։ Տեսեք, այնտեղ մի բանաստեղծություն կա, չէ՞, ճու, օրինակ պատուհանների ծածանվող կիսադեմերը, հետո անունները, երամները, անցանք, տեսեք, համաձևություն, տեսողական, պատուհանների ծածանվող կիսադեմեր, որոնք երամ ներեն հիշեցնում եւ այլն։ Ես հիմա պարզունակացնում եմ շատ, բայց մոտավորապես այսպես. Պատկերներ, որոնք տեսողական համաձևություն ունեն, սա օրինակ կարող է առիթ դառնալ, որ դրանք կապվեն։ Այսինքն պոեզիայի կանոնը այսպես բանաստեղծական գիտությամբ, հա, այսինքն երբ ամենևին ոչ, դա իմ ներսից է գալիս արդեն։ Դες հիմա ես ասում եմ, պատկերներ կցել մցել ներսից։ Ներսից։ Մեկ էլ այսպես բան եմ անում, դնում եմ, կարդում եմ իմ նշումների ժողովածոն, մեկ էլ տեսնում եմ, որ սա օրինակ 1000 անգամ կարող է մի պատկերի հետ ընդհանրացած լինել, բայց չի ընդհանրացել, չի միավորվել մի ուրիշ պատկեր, որովհետեմ զգացել եմ, որ դրանց միասնացնող հույզը դեռ չի գտնվել։ Հենց որ այդ հույզը եղավ, այդ նոտայի վրա եղան այդ երկու պատկերները, բեկորները աշխարի, որ ես տեսել էի, հոպ, տեսա մեկ էլ, որ սա դարձավ բանաստեղծություն։ Կարող եմ ենթադրել, որ քո պատմելով իհարկե հույզը քեզ համար շատ մեծ դեր ունի, բայց մյուս այսպիսի պարադոքսն էլ կա ինձ համար։ Բանաստեղծության այս տեսակը, որ հիմա կա վերաբերություններ գրքում, ինձ թվում է բանաստեղծները ամեն ինչ անում են, որ այս տեսակ բանաստեղծությունից հույզը դուրս գա, որտեղ անթադ խտացում, անթադ տարածակ կան առումով սեղմություն, եւ որ խոսում ենք այդ բազմազանությունի նաեւ, չես կարծում, որ ահա խտացումը բերում է նաեւ միօրինակության գոնե վիզուալ առումով։ Չէ, մաքուր ապրումի է բերում։ Որտեղ է պորտկում դա։ Օրինակ ես սեր ունեմ, ինձ բոլորը գիտեն, երբ որ գրքերը կարդում, անթադ գծում եմ մեջը, նախշում եմ եւ այլն եւ այլն։ Օրինակ քո գրքում այսպեսի երկու տող եմ ընդգծել այդ հուզական տեսանկյունից, էլի որ շատ եմ սիրել։ Մի դյուրինություն կապեց մեզ մեր ուզած բարերին։ Այ դա հենց պոեզիայի գրելու պահի դյուրինությունն է։ Ինչպես է պատահում, որ 10 տարի ապրում եմ, չտող չի ստացվում, մեկ էլ մի դյուրինություն է գալիս եւ այդ տողերը հանկարծ տեսածս պատկերներ մեկ էլ դառնում են պոեզիա։ Դա հենց այդ դյուրինությունն է։ Ամեն դեպքում ես դա նկատի ունենալով եմ գրել, հիմա դու ուրիշ կերպ կարող ես անցնել իհարկե։ Քո հույզը փոխանցվում է ինձ որպես հույզ։ Ընթերցողին ընդհանրապես, երբ որ ահա դու ворսում ես այդ ստեղծագործելու ընթացքում որևէ հույզ կամ այդ դյուրինությունը, որ բարերը պատկերները կապում է իրար, արդյոք չես մտածում, որ գուցե սա մենակ իմ հույզն է։ Ասենք բան կա, չէ՞, բանաստեղծությունը պետք է խոսի, ինչ որ մարդիկ վերցնեն այդ հույզը ապրեն։ Շատ, իսկ ինձ թվում է, որ ընդհակառակը շատ մասնավորություններով գրված տեքստերն են, որ զուտ անձնական են։ Դες մենք անթադ ասում ենք անկեղծ պոեզիա, եւ անկեղծությունն այն է ընկալվում, որ մարդը գրում է, նկարագրում է իր ենթադրենքը մի օրը։ Հա, դե դա նորմիտում չէ, բայց դե համաշխարհային գրականության մեջ դա մի քիչ ավելի իմաստավորված է, Ջոյսի Ուլիսից սկսած եւ այլն, եթե այդ պատմությունները չէ, մեզ մոտ մի քիչ ավելի, գիտես ոնց է, այսպես համընդհանրականության պաթոսից միանգամից ազատվել ենք, լավ է եղել, որ ազատվել ենք, բայց հիմա այլ ընկել ենք մասնավորությունների պաթոսի մեջ։ Եվ ես մի էսպիսի էսե ունեմ, էսե վերամբարձության մասին, կամ որ հատիկից է պակասում ծորենը։ Մենք սարսափելի վախ ենք վերամբարձ Երևալուց, բայց բազմաթիվ հարաբերություններ իրերի, երևույթների եւ հույզեր, որոնք կարող են լինել զուտ մտածող մարդու գլխում, մի քիչ ավելի չափող ձևող մարդու գլխում, այդ հույզերից ազատվում ենք։ Զուգարան գնալ և հղության ժամանակ հետ տալու տեսարաններ ունենում ենք, դրա հետ կապված հույզեր երևի թե ունենում ենք, բայց մտածող մարդու գլխում տեղի ունեցած հույզերը կարծեք թե այլևս անկեղծ չեն։ Ո՞վ ասաց, որ անկեղծ չեն։ Շատ լավ, անկեղծ են դրանք, և ինձ օրինակ դուր է գալիս ավելի վալերիական միտումը պոեզիայի մեջ։ Ես ապրում եմ հենց այդտեղ, ինձ չի բավարարում այն պոեզիան, որը նկարագրական է, որպեսզի ես վայել կապրեմ, հրճվան կապրեմ։ Ինձ անհրաժեշտ է մի քիչ ավելի այդպիսի գիր, խտացնող և մտածող մարդու գիր։ Դա ինչ է ենթադրում, օրինակ եթե 60-ականներին, 70-ականներին, անգամ 90-ական թվականներին նման տարբերություն եւ կռիվ լիներ ինչ որ բանաստեղծության հետ, դա կուղեկցվեր նաեւ եւ բանավեճերով եւ տեսական հոդվածներով, որտեւ ամեն բանաստեղծ իմ կարծիքով ոչ միայն գրում է գրելու համար, այլ նաեւ ինչ որ պայքար պետք է մղի իր բանաստեղծության տեղը այս արևիտակ հաստատելու համար, առաջնային դառնալու համար։ Ունես կռիվ, ում հետ է եւ որտեղ է դա արտահայտվում, որտեւ այն ինչ որ խոսում ես կռիվ է, հա, այն ինչ որ քո գիրքն է, վեճ է, այսինքն այսօրվա նաեւ որոշակի հեշտագրության, հեշտ կարդացվող, հեշտ ցիտվող բանաստեղծության դեմ նաեւ։ Ոնց ես պատրաստում շատ նայողություն քոնի առավելությունները ցույց տալ։
Եթե կկարողանամ առավելություններ ցույց տալ, դա հավանաբար կլինի քննադատական անդրադարձների միջոցով, որոնք կգրեմ ես։ Ոչ միայն ինքս իմ հասցեին, իհարկե ես ինքս ինձ անդրադարձել եմ ինչ-որ, ոչ այսպես ամբողջական հոդվածով, բայց որպես օրինակներ։ Բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ կռիվ առանձնապես չունեմ տալու, որովհետև եթե ես հիմա խոսում եմ, դա իմ քննադատող միտքն է, բայց պոեզիայում այլ միտք է։ Դա էլ եմ ասում, պոետական ինտուիցիա է, որը սնվում է իհարկե մտածող Մարիամի կռահումներից, բայց դա էությունից բխող եւ ոչ ինտելեկտուալ Մարիամն է անմիջական տեսակետից այստեղ երևում։ Կռվում է հիմա այստեղ նստած քննադատական անդրադարձով խոսող Մարիամը, բայց այս գիրքը գրած Մարիամը անմիջական որեն այդ Մարիամը չէ։ Իհարկե մեջը կա, այնպես չի, որ անձի երկատում ունեմ։ Բայց դե ուղղակի փոխանցման մասին խոսք լինել չի կարող, որովհետև պոետական տեքստը լրիվ մի բան է, անդրադարձող միտքը մեկ այլ բան է։ Ալեն Ռոբգրիեի խոսքը հիշեմ, կներես, ուղղակի միտքս եկավ, ասեմ իհարկե։ Մեծերի խոսքերը կարևոր են։ Հա, ինքը ասում է, զգացական ստեղծագործ միտքը եւ անդրադարձող քննադատական միտքը երկու իրար չծածկող տարբեր դաշտերի վրա են։ Այդ շատ է դուրս եկել եւ գիտես հիմա որ այսպես ցիտում եմ, դա նրանից չէ, որ հատուկ անգին մանում։ Ուղղակի տևաբար մտածելու փորձառությունը ստիպում է, որ դու արդեն պատրաստի մտածած մտքեր ունենաս։ Հիմա ես այդպիսի մտքեր եմ երևի ասում։ Բայց շատ կարևոր բան, դու ունես ընթերցող։ Չգիտեմ, երևի ես ու ամուսինս ենք իմ ընթերցողները, մեկ էլ մայրս ու հայրս։ Այդ 3-4 ընթերցողին հաստատ գիտես։ Իսկ բանաստեղծություն ես դեպքում եւ հետագայում սնունդ առնելու եւ ինչ որ նոր բաներով լիցքավորվելու համար չպետք է ունենա այդ արձագանքը։ Անշուշտ շատ կուզեի, որ լիներ նման արձագանք։ Որտե՞ղ քեզ արձագանքը այս դեպքում։ Իմ ընտանեկան միջավայրից եւ այն համոզմունքից, որ առավելապես ես իմ ներսում պիտի գտնեմ այդ պատասխանները, անշուշտ միջավայրի փոփոխության եւ արձագանքների կարիք շատ ունենում եմ։ Ես իհարկե շատ երջանիկ կլինեի, որ արձագանքներ լսեի, թեկուզ եւ բացասական արձագանքներ, այդուամենայնիվ արձագանքներ, հիմա չասեմ, թե ինձ համար կարեւոր չէ դա, իհարկե կարեւոր է։ Ով ասում է, չէ՞ խափում։ Հա, խափում են, հա։ Անպայման կուզեի, բայց եթե չկա, ինչ կարող եմ անել։ Ես էլ չկա գայթակղություն, տես, այսօր էլի այդ Facebook-յան օրենքներն օրինաչափությունները որ հիշեմ, ինչ որ մի դաշտ ուսումնասիրելով Facebook-յան տարածքում կարող ես հեշտորեն կռահել եւ ոնց որ ասում են հայերեն ջոգել, թե ինչ ձեւի գրես, որ ունենաս արձագանք։ Էլ եմ ասում, ուզենամ հիմա նստեմ 10 հատ այդպիսի բան ասեմ, բայց գայթակղություն չկա, զոհ գնալ ահա դրան։ Գայթակղություն զոհ գնալ դրան։ Ոչ, չի լինում։ Ես գրել բանաստեղծություն, որը կունենա արձագանք, շատ ընթերցողներ։ Չէ, չկա։ Ես լավ բանաստեղծ չեմ լինի ինքս ինձ համար, իմ աչքին եւ իմ ներսում, եթե այդպիսի բան անեմ։ Ես լրիվ մաքուր տարածություններ եմ կապում պոեզիայի հետ։ Ես ճշմարտությունը շատ եմ սիրում ընդհանրապես, Արքմենիկ ջան։ Չնայած հարգի չեն այսօր այդպիսի ճշմարտությունները, բայց սիրում եմ, բայց չէ, դες եթե հիմա զոհ չեմ գնացել, նշանակում է գայթակղություն, եթե եղել էլ է, ապա անպայման հաղթահարվել։ Լավ, արսեսպես ձևակերպեմ նաեւ մեկ այլ տեսանկյունից։ Հավատում ես քո բանաստեղծության հաղթանակին։ Կուզեի հավատալ, վստահ չեմ։ Ես պարտավոր չեմ մտածել բոլոր հարցերի պատասխանները եւ չեմ կարող մտածել բոլոր հարցերի պատասխանները։ Ես գիտեմ, որ ինչ որ մի բան ինձ մղում է գրելու եւ ես գրում եմ։ Դրա այդ ոչինչ անել չեմ կարող։ Սկսել եմ գրելու մասին մտածել 4 տարեկանից, ինչ որ տողեր էի հաթելադրում բան, էլի։ Էնպես որ դա ինձ հետ ծնվել է, ինչ կարող եմ անել։ Մարեմ, կարող եմ համրագրել ամենակարևորը, դու անկեղծ ես եւ այսօր եւ քո գրքում եւ ամենուր։ Հիմա այդ անկեղծության դաշտի տեսքի մի հարց։ Պաստաներ խաղաղորերի համար այն անոտացիոն մասում գրված էր, որ խմբագիրը Մեսրոպ Հովանեսյանն է, եւ հիմա էլ գրված է, որ խմբագիրը Միհրան Հովանեսյանն է, հա։ Ես շատ մոտ չեմ, բայց մոտ եմ ձեր ընտանիքի հետ եւ գիտեմ, որ Մեսրոպն ու Միհրանը քո որդիներն են։ Այո։ Եվ ըստ էության, երբ որ պաստաները տպագրվեց, Մեսրոպը շատ փոքրիկ էր։ Անգամ ինչ որ ընդյուններ չէր արտաբերում, որպեսզի անգիր խմբագրեր էր ճասած, եւ հիմա նույնը կարելի ասել Միհրանի մասին։ Այո, լինի նույն տարիքը։ Անկեղծության դոզայով նայենք, սա ինչ է, ուզում եք պարզապես երեխեքը միանգամից հայտնվեն գրքերում ինչ-որ մեծ կարգավիճակներով, թե իրոք այստեղ կա խմբագրի գործառույթ, որ տղեկը արել են։ Լավ ասել, որ տղեկը արել են։ Կա այդպիսի գործառույթ, կարծում եմ, իհարկե կա նաև քո ասած տարժը, Facebook-ում նկար դնելու պես մի բան է ստացվում, երբ որ քո երեխային անունը դնում ես գրքի էջին, սակայն կա նաև իսկապես էական հանգամանքը իմ երեխաների մասնակցությամբ, որովհետև այս բանաստեղծությունների մեծ մասը գրվել է անկուն գիշերներից հետո։ Եվ երեխայի օրորոցի մոտ անցկացրած անկուն գիշերներին։ Եթե չորրեից ուրիշ բան ստեղծում կլիներ, հա, գուցե։ Դե գուցե լիներ, չգիտեմ իմ ինչպեսին կլիներ, ամեն դեպքում այդպես է ստացվել, որ ամենահետաքրքիր եւ իմ ամենասիրած բանաստեղծությունները գրվել են հենց այդ շրջանում։
երեխաներից ծնունդներից հետո, եւ երեւի այն է եղել մի ժամանակ մարդիկ հաշիշ էին ընդունում, որպեսզի կարողանան շուր հետ աղքիր պատկերներ գրել, չէ՞։ Իսկ որ անկում գիշերներին 5 րոպե աչքդ կպցնում ես, այսպես ասեմ, չիմանալով անգամ քնած ես թե քնած ես, այնքան հետաքրքիր վառ մտքեր են գալիս, եւ դա նաեւ փրկության տարածություն է ինձ նման մարդու համար։ Ես ասում եմ, մեկ-մեկ երանի են կանանց, որոնք բավարարվում են իրանց տունը մաքրելով եւ դրանից շատ երջանիկ են զգում։ Ինձ մոտ այդպես չէ, ինձ միշտ ուրիշ բան էլ է հարկավոր լինում երջանիկ զգալու համար, եւ պոեզիան ինձ փրկում է։ Գուցե ֆեմինիստ լինեի, եթե պոեզիան չլիներ։ Ես ֆեմինիստ չեմ, գուցե նաեւ նրա համար, որ ունեմ պոեզիա, դա ինձ իսկապես փրկում է։ Մեկը պոետ ֆեմինիստներ կան, չէ՞։ Ապայման, ես իմ դեպքի մասին եմ խոսում։ Որպեսի մեր զրույցները մի քիչ նյութականանան, ես հատկապես եթե պոեզիայի գրքերի մասն են խոսում, սիրում եմ մի բան ստեղծություն ընթերցել։ Իմ կարծիքով ես լավ եմ կարդում, իհարկե չեմ ասմունքում, ամեն դեպքում եթե ճավանես իմ կարդալը, մեկն էլ դու կկարդաս։ Մեկն էլ ես կկարդամ։ Որպեսի մեր ունկնդիրները պատկերացում կազմեն ինչի մասն են խոսում եւ գնան եւ գրախանութների ձեռք բերեն քո վերաբերությունները ժողովածուն։ Ես կարդալու եմ պոեզիայի գալու ժամը, բան ստեղծությունը։ Ինչպես է գալիս էլի պոեզիան։ Մի դյուրինություն կապեց մեզ մեր ուզած բարերին, արագ պատահած մի ժամ, կողմնակի գործեր ճիշտ տեղերում համընկնելիս այսպես թևատարած, զարմանալի մի ժամ այցելության, չփոխված պատմություն իմանալու առիթներով, եւ նորից անվանեցի պոեզիայի պատրանքը, վերադարձների նմանություն, ձայնի մեջ դաթարներ, դանդաղած աչքերի սրահները։ Լավ էլ կարդացի։ Նորմալ կարդացի։ Չէ, իմ օրինակ կոնկրետ էս բան ստեղծության մեկնությամբ, որպեսզի կոնկրետ լինի, էլի։ Կուզեի մեր այդ հաղորդման եւ ավանդական հարցը տալ։ Ինչու պետք է մարդիկ հազարավոր գրքերից, այսօր գրախանութներում գիտես ինչքան գիրք կա, եւ պոեզիայի եւ արձակի, թարգմանական, պատմական, գեղարվեստական, գրականագիտական, այլ էս ինտերնետի եւ նախատի պայմաններում, չէ՞, այնքան զբաղմունք ունեն։ Ինչու պետք է գնեն կամ գրադարանից վերցնեն կարդան հենց քո գիրքը։ Արքունիք։ Երբ որ ինչ որ համաշխարհային նշանակության գրողի մասին ես հարցը տալիս, այնքան հեշտ է պատասխանելը։ Իսկ երբ այո, իսկ այստեղ արդեն հարցը մի քիչ պրովոկացիա է վերածվում։ Արևի տակ տեղ ունեմ, թե չունեմ, չգիտեմ, ժամանակը ցույց կտա։ Ինձ թվում է, որ ունեմ։ Հիմա գուցե լսելով այս խոսքս, գուցե որոնելով ինտերնետում մի քիչ Մարիամ Կարապետյան, տեսնելով թե ես ով է, ինչ է իրենից ներկայացնում այս Մարիամ Կարապետյանը, որովհետև մեր պոեզիան այո, խթանվելու կարիք ունի։ Մենք իքներս եթե հրատարակություններ բան չեն անում, դա գովազդել, տարածել, եւ այլ, մենք իքներս պիտի խթանենք, գուցե իմ պոետական տեքստը կխթանվի իմ կողմնակի աշխատանքով, ասենք զուտ պարզապես կտեսնեն, որ ես մարդը մի քիչ հետաքրքիր եմ, ոչ որ թե մտածում, տեսնենք լավ, մեր ժամանակի ներկայացուցիչ է, ապրում է այսօր մեր կողքին, շնչում է նույն օդը, եւ այդ ի՞նչն է ստիպել նրան, որ այդպիսի պատկերներ է ընտրել, մանավանդ որ կարծում եմ դիրքը, չեմ ասի դրական թե բացասական, այդ ամենայնիվ առանձնանում է։ Ահա ես հատկապես մասիվ ցիներին եմ կոչանում ձեր բերել գիրքը, որտեղ մեր մասիվը հերթական անգամ անմահացել է Մարիամին։ Այո, անձնականի եւ ինչ որ հարաբերությունների նուրբ հետաքրքիր միահյուսումներով գիրք։ Այնպես որ անձնական ապրումը լայն կոնտեքստի մեջ է այսպես տեղադրվում։ Շատ ու կապեր, ելի եմ ասում, կապեր իրականությունը ամրացնող մագնիսականություն, որտեղ այսօր մեր իրականությունը անդադար տրոհվում է բանաստեղծական պատկերների, լուրերի, բամբասան ների տաղավարային խոսակցությունների, բայց այնտեղ իմ տաղավար բանաստեղծության մեջ ենթադրենք, այդ բոլոր բաները կդառնան բոլոր հնարները դաշնակցելիս։ Այստեղ արդեն կգա իմաստը այդ բոլորի, մասնավոր ապրումներ եւ դրանք ամրակցող մագնիսականություն, այսպես ասեմ։ Հորդորենք մեր ունկնդիրներին առնվազն գրադարաններից վերցնել եւ կարդալ, իսկ սիրելու դեպքում նաեւ գրախանութից գնել եւ տան ունենալ Մարիամ Կարապետյանի Վերաբերություններ ժողովածուն, որը անկախ ամեն ինչից ինչ որ պատճառներ առիթներ թվարկեցինք, հրաշալի հնարավորություն է այսօրվա այս ընթացքի մեջ կարդալ մի քիչ ուրիշ տեսակ բան ստեղծում։ Շատ լավ, Արքմենիկ ջան, խոսանք։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի բանաստեղծ Մարիամ Կարապետյանի հետ նրա վերաբերություններ բանաստեղծությունների ժողովածուի մասին։ Սա իմ եւ իմ հյուրի տեսակետներ գրքի մասին։ Կարդացեք գիրքը եւ ձևավորեք սեփական տեսակետ գրքի շուրջ, եւ ինչու՞ չէ, ունեցեք ձեր զրույցները բարձր գրականության մասին։